Դիմադրության շարժումը չէ մյուս օրը, հա, սպասվում է նոր մեծ հանրահավաք կոչ բոլորին միանալ, մենք իրավունք ունենք հանձնվելու այն որ կետից ուզում է լինի, եթե կոչեր կա միավորվելու, պայքարելու, դուրս վռնդելու այս ուժերին, ապա մենք պիտի միակամ լինենք, նորից կոչ վաղը չէ մյուս օրը բոլորը դուրս են գալիս հրապարակ, բայց մինչ այդ ես էստեղ առիթունեցել եմ մի քանի անգամ խոսելում, եթե դուք հիշում եք, մենք շատ էինք խոսում դրա մասին, որ պետք է փողոցային պայքար անպայման լինի դուրս գան, բայց նաև այսպիսի պահանջ էր ձևավորվել, որ գլխավոր կարևոր ամբիոնը չպետք է բաց թողել, որտեղ դա ունի մեծ լսարան, հեռարձակվում է կենտրոնական ալիքով, որ սնվում է, հա, բյուջեից, բոլորի գրպանից, և մի տեսակ այս ընթացքում նկատվեց նաև, որ զիջեցիկ և հանձնվեց։ Քիչ առաջ մենք խոսում էինք Քրիստինա դրա մասին, որ ազգակործան պատուհասին նաև ազգային ժողովի մի քանի պատգամավորներ, ընդդիմադիր պատգամավորներ, իրենց համարձակության, իրենց հետևողական աշխատանքի և հարցադրումների, հարցապնդումների արդյունքում հասանք նրան, որ ինքը ինքնախոստովանական բաներ դուրս տվեց, մասնավորապես Շուշի թեման, որ այո, Շուշին պիտի հանձնվեր, նոր որ կարող են այսքան զոհեր չլինել, միևնույն է, պիտի հանձնենք, բայց պիտի զոհերով լինել, ու այսպիսի շատ-շատ բաներ դուրս տվեց։ Բացի այդ, ասում եմ, գլխավոր ամբիոնը չպիտի հանձնվեր, և դուք պատկերացնեք, եթե 5-6 պատգամավորի նման ընդդիմադիր բոլորը այդպես աշխատեին, ուրեմն ինչերի հետ հնարավոր հասնել։ Ես այստեղ գոնե դրամական անդատիչեսն եմ, որ պետք է գնալ և այդ ամբիոնը նորից վերցնել և պահանջել, պարտադրել, որ ինքնախոստովանական բաներն է հասնել նրա, որ ինքը հրաժարվի։ Հիմա սա լինելու է, ողջունում ենք, որ փողոցային պայքարը շարունակվում է, դա էլ զուգահեռ քննարկվել է, լինելու է, թե ոչ, թե դեռ այսպես սահմանային վիճակում է։ Մի քանի կարևոր հարցերի հերթովանդառնանք, որովհետև իսկապես շատ կարևոր է, սեպտեմբերի 2-ին արդեն հայտարարվել է հանրահավաքը, բայց այստեղ կարիք եմ զգում մեր քաղաքացիներին հավելյալ ներկայացնելու, ինչի պետք է յուրաքանչյուր քաղաքացի ներկայանա, քաղաքացի, ով մտածում է Հայաստանի համար, որովհետև շատ լավ հասկանում եմ նաև այն զգացմունքները, հիասթափության ալիքը, անզորության զգացումը, որովհետև ի վերջո, չնայած գործադրած բոլոր ջանքերին, մեզ դեռևս չի հաջողվել ազատվել այս չարիքի կառավարությունից։ Ուրեմն տեսեք, մենք չունենք հիմա Հայաստանի իրավունքները պաշտպանող սուբյեկտ, այսօր երեկոյան հանդիպելու են երկու մարդ, ու այդտեղ չկա մեկը, ով պաշտպանում է Հայաստանի Հանրապետության շահերը։ Դա ի պաշտոն է պիտի լիներ այդ մարդը, ի պաշտոն է պիտի լինեն այն ինստիտուտները, որոնք ձևավորում են քաղաքացին, բայց դա չկա։ Ուրեմն այս պարագայում է, որ կարիք կա, որ այդ սուբյեկտը ձևավորվի։ Դա ձևավորել էր հանրահավաքի մասնակցողները ձևավորել էին դա, դա հրապարակներ։ Հիմա այս դիմադրության շարժման առաջին փուլը չհասավ իր դրած առաջնային նպատակին, եւ դա պետք է արձանագրելու այդ տեղի սխալումներն էլ անպայման վերլուծել, բայց մենք պիտի մի շատ կարևոր բան հասկանանք, որ ինչի հասանք արդյունքում։ Ինչու էր Տարոն Չախոյանը կամ իշխանական գրչակները, եթե որևէ բան չկար այդտեղ, որևէ ուժ չկար, սպառնալիք չկար, ամենօրյա կտրվածքով Չաուշօղլուն եւ Էրդողանը պարբերաբար, տարածաշրջանի այլ դերակատարները պարբերաբար անդրադառնում, հայտարարություններ անում, հավաքում թուրքալեզու պետությունների ժողովում եւ դրա մասին խոսում, որովհետեւ այդտեղ ձևավորվում էր այն գործոնը, որը պիտի պաշտպաներ Հայաստանի Հանրապետության շահերը։ Հետևաբար հրապարակ գալը նշանակում է մասնակցել այդ գործոնի ձևավորմանը, նշանակում է ինքը ձևավորել այդ գործոնը եւ պաշտպանել Հայաստանի Հանրապետության շահը։ Սեպտեմբերի 2-ին Արցախի անկախության օրն է եւ Արցախի պայքարը, Արցախը այն գործոնն է, որի հիմնորի վրա հիմնված է 3-րդ Հանրապետությունը։ Սեպտեմբերի 2-ին պետք է գալ հրապարակ եւ ասել, որ չնայած սրանք մոռացել են, տեր չեն կանգնել ու դրանով փլուզում են 3-րդ հանրապետություն, բայց Հայաստանում կան հազարավոր մարդիկ, ովքեր ոչ միայն չեն մոռացել, տեր են այդ ժառանգությանը եւ պաշտպանելու են այդ ժառանգությունը։ Ես կարծում եմ, որ առաջինը սրա համար է սեպտեմբեր 2-ին կարևոր ներկայությունը։ Հիմա անդրադառնալով խորհրդանի կարևորագույն հարցին իրականում, խորհրդարանը չի պատկանում քաղաքացիական պայմանագրին, սա պիտի մենք իմանանք, եւ իրենք իհարկե զավթել են, փորձում են զավթել բոլոր պետական ինստիտուտները, ՍԴ-ից մինչև դատարաններ, բայց իրենք այդ ձայնը, անդիմությանը տեղերը, որտեղ նստած են անդիմադիր պատգամավորները, իրենց բարի կամքով չի տրվել անդիմությանը, դա իրենք չեն տվել, իրենք ամեն ինչ արել են, որ այդպես չլինի, հիմա այդտեղ նստած մարդիկ բոլոր առավելությունով եւ թերություններով հանդերձ իրենց համար ամենաանհարմար անդիմադիրներն են, որովհետեւ իրենք կնախընտրային այդտեղ լիներ են հատուկ բանագնացը, ինչի՞ չեմ հիշում, երրորդ ուժի ներկայացուցիչ հատուկ դեսպաններ,
Էգմոն։ Այո, ինչ էր պաշտոն էլի, բանագնացներ թե Տես ասեք, բանագնի շանում ունի, ինչ էին ասում։ Հիմա կլասիկը։ Ահա, դասականը բնախնդրային այնտեղ լինել, բայց այդ բարև ժողովրդի քվեով այդտեղ են այլ ուժերի ներկայացուցիչներ, ովքեր արմատական պայքար են վարում։ Շատ ճիշտ է, որ բանը խորհրդանը իրենց թողնել չի կարելի, բայց այստեղ պիտի հասկանանք ուրեմն ինչ պիտի անեն, որովհետև գնալ ԿՊ-ի հետ ստանդարտ օրակարգով քննարկումներ ծավալելը դա թողելու է տպավորություն, որ երկրում ստեղծված խորագույն ներքաղաքական ճգնաժամը հաղթահարված է, եւ ընդհանրապես քննարկումները օրենքի այս կամ այն տարի վերաբերյալ են, դա մենք չենք կարող, ոչ թե այնտեղ ինչ որ մեկը կա, որ վախենում է, բան է անում, այդ զզվելի միջավայրից խուսափում է, խնդիրը այդտեղ է, որ քաղաքական երկրում կա քաղաքական ճգնաժամ եւ դա նաեւ պիտի արտահայտվի երկրի դիմը քաղաքական ամբիոնում։ Հիմա բայց դուք խոսեցիք գործիքակազմերի մասին։ Դիմադիր պատգամավորները ունեն շուրջ 27 գործիքներ, որոնք կարող են օգտագործել, դրանք ամեն նստաշրջանին հայտարարություն անելուց մինչև հարցապնդումներով հանդես գալը, արտահերթ լսումներ հրավիրելը, արտահերթ նստաշրջան հրավիրելը, լսումներ հրավիրելը, եւ մենք արդեն հայտարարել ենք, որ այս մասին շատ հստակ իրականում այլ պարզաբան են, որ այս գործիքակազմից հրաժարվել մենք չենք պատրաստ, որովհետև մանդատը հենց դրա համար է, դուք նշեցիք մի քանիսը, բայց զորքերի բանավոր հետքաշման հրամանն էլ պարզվեց դիմադիր Գեղա Մանուկյանի եւ Աննա Գրիգորյանի խաչաձև հարցապնդումների հետևանքով Գորիս Կապանի ճանապարհի հանձնման բանը, այսինքն դա աշխատանք է, որը գուցե դժվար աշխատանք է, գուցե, բայց քիչ արդյունքներ տվող, բայց կարևոր արդյունքներ մեզ բերող է, եւ դրանից հրաժարվելը ուղղակի ոչ թե բան չի, այդ ինքնախոստովանական բանի վրա կարելի է այս մարդու տանել դատարան, ինչի՞ մասին։ Եվ միայն այդ բարձր ամբիոնը, մարդը ինչ խոսում, առնվազն մի իր հանցագործության, խմբի հանցագործության մասին մի քանի բացահայտել ինքն իրենով արել։ Եվ շատ ճիշտ է, որ դա պատասխանատվություն է դիմադիր մանդատը, որ ստացել է, եւ այդպես պարզապես կամայականորեն դուրս չի գալի, չի գնամ կամ ինչ որ խուսափել եւ դա թողնել իրենց, չի կարելի, իսկապես չի կարելի, դա դավաճանություն կլինի առաջին հերթին վստահած 100,000-ավոր մարդկանց նկատմամբ, բայց ելի եմ կրկնում, մենք չենք կարող այդ ճոխությունը մեզ թույլ տալ, տպավորություն ստեղծել, որ քաղաքական ճգնաժամ երկրի չկա, ուրեմն պիտի ընտրվի այն տարբերակը, որը թույլ կտա քեզ ասելիքդ ասել եւ տեղ նեն նկատի ունեմ, օրինակ խորհրդարանը ունի բանից հանրային հեռուստաընկերությունով հրարցակող պարտադիր 3 րոպեանոց բան, այսինքն գուցե կա ուղեց, որը կարող են տեղի, բայց մտնել ԿՊ-ի օրակարգ, իրենց հետ քննարկել մեր երկրի անվտանգության հետ կապ չունեցող հարցեր, գնալ խորհրդարան եւ մասնակցելով այնպիսի տպավորություն ստացել, որ երկրում քաղաքական ճգնաժամ չկա, դրան որևէ մեկը չի պատրաստվում։ Եվ վերջնականապես այս հարցին անդրադառնալով բանանելով, մենք պիտի հասկանանք, որ անկախ նվազագույն անհրաժեշտ է փողոցում 10,000-ավոր մարդկանց ներկայությունը, որպեսզի լուծվի հարցը, բայց դրա վերջնական ձևակերպումը ստանալու է խորհրդարանում, խորհրդանում է հանգուցալուծվելու։ Հետևապես այդ մանդատների ունենալը, պահելը, օգտագործելը նաև ամենակարևոր վերջնական կետի համար է։